Աշխարհի հիշողություն, 12 մայիսի 2002 թիվ, Շահումյան, նախկին Յուվա գյուղ։ Մոտենում ենք Ասատրյան Գրիշայի բնակատանը, որտեղ ժառանգաբար որդիները աշխատում են կավի հետ, կավագործներ են, սափորներ, ամաններ են պատրաստում։ Հիմա որդին Ասատրյան Սերոժը աշխատում է և արտադրում է ամանեղեն, ծաղկամաններ, կուժեր, կուլաներ, ճաշի ամաններ և այլն։ Մոտեցիր, Սերոժ։ Էս քո տունն է։ Այո։ Դե հիմա առաջնորդիր մեզ պատմելով։ Եղել է հին, շատ հին տուն։ Կարելի ասել 100 տարեկան տուն է։ Ստե աշխատել է պապիս, պապիս մահացել է, աշխատել է հերս, Գրիշան։ Հերս էլ մահացել է, հասել է, սովորել ես։ Ես սովորել եմ իմ հորիցս։ Հորից։ Հերս սովորել է Հայրդ իրա, սովորել է իմ պապ, այո, պապիցս։ Պապիս սովորել է իրա հորից։ Նա էլ իրա պապից, այսինքն ժառանգական կավագործներ են ամբողջ ընտանիքով ու գերդաստանով։ Գերդաստանի ժառանգական արհեստը օգտագործում է հիմա Ասատրյան Սերոժը։ Հիմա մտնում ենք տուն։ Եկեք։ Տունն էլ հին, հին դարպաս է, որը կարելի է այսպես գնում ենք, գնում ենք։ Սրանք իմ գործերն են, որը հորիցս այս արհեստը մնացել է ինձ։ Սարքում եմ տարբեր տեսակի ամեն պատվեր, բոլոր պատվերները։ Անուններ ասա։ Ջրի կուժ, գինու կուժ, բաժակներով, պեպելնիցայով, կարելի ասել սերվիս, կոմպլեկտ։ Պանիրի ամաններ են, որը պանիր են խորում մեջը, շատ համով պանիր ա լինում։ Ծաղկամաններ են, փոքրից մեծ, կուժ ա, Այդ ամենամեծը ինչ է։ Ամենամեծը պալմայի լիմոնի համար ա։ Ծաղիկը շատ լավ ա, շատ լավ ա աճում Հող են մեջը։ լցնում Այո, մեջը։ հող են լցնում, և պալմա, լիմոն մեծ արդեն ծառերի համար։ Շատ լավ, արմատները շնչում ա և ծաղիկը աճում ա։ Քո հոր աշխատանքներից ո՞րն է, ցույց տուր։ Կուժը, Կուժը։ Այո, հին, Կուժի վրա շատ, շատ, շատ քիչ ամաններ են մնացել։ Ունենք նաև մենք մեր շտամպը, նշանը, որը Դու կոչվում քո է առանձին նշանը չունես, օգտագործում ես հորդ Այո, նշանը։ այո, Գրիշա Ասատրյան։ Սենց Էն վերևին ինչ համար։ Վերևինը ղավուրմայի աման ա, կամ կարելի է թթու բռնել մեջը, ամեն ինչ։ Դու աման ունես, որի մեջ ձավարեղեն լցնեն։ Հատուկ ձավարեղենի համար սարքում ես։ Դե, այս, օրինակ, ամենամեծի մեջ կարելի է լցնել ձավարեղեն, թեկուզ ալուր։ Ահա։ Օրինակ, այս ամանի մեջ կարելի է մածուն մերել։ Մածուն մերես, ջուրը քաշում է, Իսկ ջանը։ այս ամանը ինչ է։ Այս թոնդրա մեջը ճաշ են եփում, դուխովկի մեջ։ Կոչվում է փիթի աման, պտուկ, ճաշի պտուկ։ Այս խնոցին ա, գարակ են հանում։ Խնոցի օգտագործողներ կան։ Այո, լինում են, լինում են։ Պատվեր տալիս են։ Պատվեր տալիս են, թան են։ Քաղաքում թան են վաճառում խնոցի թան։ Բայց գյուղում հիմա Լինում են, լինում են։ Առաջվա պես չէ, բայց որոշ չափով կան։ Ուրեմն ավանդական սովորությունը շարունակվում է։ Պաշտպանվում է, այո, Այս պաշտպանվում է։ ամանների օգտագործման սովորությունն էլ է պաշտպանվում։ Ավելի լավանում է, ավելի առաջ է ընթացում, այո։ Մինչև այս անկախությունը ավելի շատ էր, թե հիմա է ավելի շատ։ Վերջին մի 3 տարին կարելի ասել արդեն ժողովուրդը հասկանում է, որ ջրի կուժը ունի իր հետաքրքրությունը, առավելությունը, ծաղկամանը կավից ունի իր այո, այո։ Գործնական առավելություն։ Այո, այո։ Էս ինչ աման է։ Էսի ջրի կուժ ա, ջուր են Ո՞վ խմում։ է սարքել։ Սարքել ա իմ հերս, Անունը։ Գրիշա։ Գրիշա Գրիշա Ասատրյանը։ Ասատրյանը։ Այո։ Սա ինչ է Սա էլ անունը։ պանրի աման ա, պանիր են խորում այս ամանի մեջը։ Սա ինչ է։ Փոքր կուժ ա, երեխու կուժ, ոնց որ Ջուր ասած։ խմելու Այո, համար։ ջուր խմելու համար։ Էս էլ նույն ձևով էլ պանիրի ամաններ են սրանք, սրանք պանիրի ամաններ են, հա։ Էս էլ մի քիչ ուրիշ ձևի կուժ ա, էլի ջրի կուժ ա։ Սովորաբար մենակ ջրի եք օգտագործում։ Ջրի ա, գինու ա, թանի ա, ինչ Կաթլցնում եք մեջը։ Այո, դրանց մեջ օրինակ կարելի է կաթլցել։ Սրանց մեջ։ Այո։ Կարող է մածուն մերեք։ Մածուն էլ են մերում։ Սեր, կաթի սեր լցնում եք։ Ջուրը քաշում ա ջանը, իրա մեջն ա քաշում ջուրը, սերը մածունը, իրա մաքուր մածունը մնում ա։ Ամանը սարքելուց հետո մեջը լաք, ջնարակ, ոչ մի բան չի Լաքը սկսում։ պետք չի, եթե լաքում ես, նման բան գա արդեն, էլ չի շնչում։ Սա պիտի ծծի, որ համ տա։ Այո, այո։ Սերոջ ջան, ասա, էսի որ ճաշի ամանը, թուն դրա մեջ տնում են ճաշի ամանը։ Պտուկ ա։ Սրանով կարելի է Ճաշ է պտուկ ա։ ճաշ է փել։ Սրանով կարելի է։ Այս էսի որ բաները ճաշ են եփում։ Այս էլ կարելի է։ Հա, մածունի համար կարելի Էս իսկ մածունի համար։ Ուտելիքի համար Այո, իսկ ձեր ասած էմալապատածը արդեն այն չի։ Սովորական ոնց որ մի բան գա։ Էնի համ հոտ չի տալի։ Օրինակ մեծ կճուճ որ սարքում ես, էլի մեջը չես Չէ, ջնարակում։ ոչ մի հատ։ Թողում ես Թողում եմ, պանիրի յուղի համար։ Պանիրի Բայց յուղի համար սա վտանգավոր Ոչ մի հատ։ Ոչ մի անգամ։ Իսկ չի դուր Յուղը գալիս։ պետք է քաշի մի քիչ, մի 200 գրամ ջանը, քաշում է իրա մեջը, ու վերջ։ Արդեն իրարից Վсё, է։ ինքը իրա մեջով է Իսկ երբ թումա։ որ օգտագործում պրծնում եք, լվանում եք, Անպայման։ Սովորական ոնց որ տալեր կան, սենց էլ էս լվանում են։ լավ մաքրվում։ Նույնն ա, սովորական։ Հետո համ չի տալիս։ Ոչ մի հատ։ Սա վերցնում ես, կաթ ես լցնում մեջը։ Մի հատ է սենց օղողում ես կաթը, դնում ես սենց արևին չորանում է։ Չորանալուց հետո էս իրա կաթի միջի յուղայնություն քաշում է իրա մեջը։ Պետք է Արդեն չլվացվի։ Ծակոտիները փակում է, լվանալ պետք չի դրա։ Ծակոտիները փակում է, կարաս ճաշել եփես մեջը, կարաս պանիրի լցնես, հորես, կարաս Ուրեմն մածուներ լցնես։ փաստորեն սարքելուց հետո դու մտածում ես, լցնում ես, Պետք չի փակում ոչ ես մի բան անել։ ու վերջանում։ Վերջ։ Ոչ մի բան պետք չի, ոչ մի բան։ Օրինակ կուժը ջրի համար, ինչի համար է սառը պահում, որտեղ ունի իր մեջ շնչում է, ծակոտիներ ունի։ Դրա համար էլ ջուրը սառն է մնում։ Իսկ եթե որ բան գա այպես լինի, գլազուրած, Բան կտաքանա։ անպայման, ծակոտի չունենա շնչելու։ Էս էլ կուժ է, կարան գինիի մեջ օգտագործեն, կարան սոկի մեջ օգտագործեն։ Ավելի շատ սեղանի դնելու է։ Այս է մեր էմբլեմն է, նշանը։ Էս էլ Սերյոժայի։ ժառանգական, Գրիշա Ասատրյանի ժառանգական Գերբն է, Ասատրյանների գերդաստանի գերբն է, նշանն է կերամիկայի վրա։ Հատուկ առաջ տեղը բռնենք, մինիստրությունը մեզ սենց մի հատ փեչատ տվեց, ասեց որ էսի որ տարբերվի։ Իսկ դրանից առաջ չունեի՞ք։ Չէ։ Այդ երբ տվեց այդ Էսի ահագին փեչատը։ մի 10 տարուց ավել, 15 տարի կլինի։ Այս աշխատանքը պապենական, Գնաց։ պապիս անցել է։ Գնացի ես էլ Վլադիվոստոկ հանգստացան, տարան ինձ պուտյովկա տվին, Հետո անցել է ինքն։ որ առաջ տեղը բռնենք, ահագին վարպետներ կային այն ժամանակ։ Այս նախշերը որ արել ես վրան, անուն ունեն, Իմ մոտը կա։ Այս անուն, նախշը։ չէ, անուն ունեն, Հա։ անուն ասում ես, էս ինչ, էս ինչ Էսի, նախշ է։ էսի անունը ո՞րն է, էսի նախշ է, էլի, պրոստ էս գցում ենք մեջը սիրունություն է։ Չէ, օրինակ Ձեռով կարող ենք ես անում ասել սրանք։ զիգզագ, Ինչ կարող ուզեք ես կարող ենք անել։ Կարանք ասենք Չէ, դու աղջկա մազերի հյուսվածք, ես ավելի լավ Այս սիրուն մազերի հետ ես, հա, Այո, ես համեմատում։ արդեն Ընդհանրապես համեմատեցի։ կներես, կուժը իրանից պատկերացնում է կին, որպես աղջիկ։ Ֆիգուրայով իրա, սենց էս է բան ներկայացնում իրանից։ Էսի որպես Տպավորությունը էս է։ աղջկա հյուսվածքներ, Հասկանալի։ մազի հյուսվածքներ, չէ, ձև են ասում քաղաքական։ Էս է դրա բանը։ Կուժի համը, հոտը ուրիշ է, իրոք որ ուրիշ է։ Եթե Հիմա անցնենք հողից բացատրի, ինչպես է սկսում քո աշխատանքը։ Բերում եմ հողը, լցնում եմ հայաթը, Որտեղից ես բերում։ մեր գյուղից, մեր գյուղի մեր գյուղի հատուկ հող կա։ Մի փոքր տարածություն, որը էսի կոչվում է շորրաքյաթի հող, շորրաքյաթի պես, շորրաքյաթի նման հող։ Սկսում եմ նրան մշակել։ Սպիտակը, Սպիտակն է, որը խառը, կարմիր էլ կա։ ուժեղ սև էլ կա, կա մի քիչ կարիչնևի։ Ուրեմն տարբեր գույներ ունի Արտակ։ հողը։ Այո, Դու ավելի շատ ո՞րն ես օգտագործում։ ավելի շատ են լինում այն սպիտակը։ Հա, որովհետև ինչ կարող Էսի, ես։ էսի իմ համար օգուտ է, էլի, այո։ Էսի իմ գործի համար օգուտ է, ինչ որտեղ, Սրտիդ ավելի մոտիկ է, Այո, ավելի այո։ հարմար է։ այո, հարմար է ինձ։ Դրա համար ավելի շատ սպիտակն ես Այո։ բերում։ Մեքենայով ես գնում։ Այո։ Մենակ ես Մեծ, գնում։ մեծ մեքենա, Այդ կամազը, տրակտորով։ առնում ես, թե ուղղակի լցնում ես բերում։ Չէ, դե Իրավունք ես վերցնում։ ինձ մի քիչ մեր գյուղապետը արտոնություն է տալի, ասում է, որ այս արհեստը չկորի, արդեն կորում է, կորել է, կարելի ասել։ որը մի քիչ վերակենդանացնենք արհեստը։ Ինձ մի քիչ արտոնություն են տալի եւ ես օգտվում եմ այս արտոնությունից։ Հողը բերում եմ։ Վճար, բան, ոչ մի բան չկա։ Չէ, ինձ չի, այո, ինձ որպես հարգում են։ Որպես մասնագետ։ Այո, էսի դե մեր գյուղապետի առավելությունն է, որ ինքը էս Հիմա այս հողը որ վերցնում ես, ինչ ես խառնում հողի հետ։ Հողի հետ ես խառնում եմ մենակ ավազ։ Ես ավազից մի բուռ, Արսեն, մի բուռ ավազին բեր։ Մենակ ավազ եմ խառնում ու վերջ։ Շատ քիչ։ Այո, մեկ էլ ջուր։ Երևի կարելի ասել մի 10-15%։ Ինչի համար։ Այս էլ, այս ավազը, այս ավազն եմ խառնում։ Ինչի համար։ Դե այս ավազը որպես իր ամրություն, իրան որպես պինդ, որպես սունկ տա, որ ես կարողանամ աշխատեմ։ Հետո մշակում ես հողը, ավազը։ Այո, մաղում եմ, մշակում եմ, որ դրա մեջ Ալեր մաղով ես մաղում։ Ամենամանր, ամենափոքր մաղով։ Ալեր մաղով։ Ալեր մաղով։ Այո, ալեր մաղով։ Ունես հատուկ մաղ, թե ալեր մաղով։ Ունեմ հատուկ մաղ։ Էլի ալեր մաղը Այո։ նման։ Էսի կավի մեքենան ա, կավը բերելուց հետո ես ջրում եմ, շաղախում եմ, մշակում եմ, բերում Քանի եմ օր ես թողում մշակելու։ Մի շաբաթ։ Մի շաբաթ, մի շաբաթվա ընթացքից հետո Ինչի ես այդքան թողնում։ Որ մի քիչ կավը հասնի, նոր փափկի հողը։ Բերում գցում եմ մեքենան, մեքենան էլ աղում ա, անում ա կավ, գլինա, իսկական կավը, իմ աշխատելու կավը։ Երկու անգամ գցում եմ, անում եմ ցեխ, ու սկսում եմ Ամեն աշխատել։ անգամը ինչքան ես շաղախում։ Երկու անգամ։ Մենակ երկու հատ Հա, պտտվում է հա։ ու վերջ։ Հիմա այս կավն է։ Ահա։ Աշակերտս ա, եւ գունդ եմ անում, գունդ անելուց հետո վեկալում բերում եմ իմ որտեղ որ աշխատում եմ, ու սկսում ենք աշխատել։ Ես էլ նրանք չարվերա։ Ահա։ Ահա։ Կավը փափկեցնում ա, որ իր համար հեշտ լինի։ Հեշտ լինի, հերիք հա։ Ինք սկսում ենք արդեն մենք մեր գործը։ Էս ինչ է սեղանը։ Էսի սեղանը, էսի աշխատելու սեղանը։ Սրան անուն չունի։ Դազգահ։ Դազգահ։ Դազգահ է էսի։ Արսեն։ Հիմա ինչ է սարքում Արսենը։ Արսենը ինձ գունդ անում, գունդ։ Փափկացնում է, Փափկացնում է, գունդ անում, որտեղ այո։ ես։ Սա էլ մեծ վարպետության գործ է։ Ամեն մարդ չի կարող այսպես կավը մշակի։ Ինքը արդեն գիտի իր ձեռքերի Հատուկ մեջը ձեռք կա։ կավը ոնց է։ Եթե կարող է գունդ անի, լավ չլինի, մի հատ էլ թեկուզ ինքը մոտավորապես գիտի ոնց կարելի է այս կավը իր Մոտավորապես քանի րոպե է շաղախում։ 5 րոպե, 3 րոպե, 3 րոպե ամենաշատը։ Գնա։ Էս էլ իմ ջիպն է։ Հերիք, Արսեն ջան, կդրի դու։ Լավ, հետո այդ թերթեր առանձին կնկարենք, թող մնա։ Ինքն է։ Սերոժ, ինչ ես սարքում։ Կուշ սարքեմ։ Հիմա բացատրի։ Մի փոքր վերցրեցիր, դրեցիր։ Հիմա, Քսեցիր հա, ներքև։ քսեցին Էդ ի՞նչն ներքև, է, հիմքն որ, է։ այո, որ կավը կպնի։ Եկալում ենք գունդը, սկսում ենք։ այս ամանի մեջ։ Այս ամանի մեջ լցված է ցեխաջուր, որպեսզի ձեռքերս կարողանամ լավ աշխատել, որ չկպնի կավը։ Ամբողջ ժամանակ մատերով ես աշխատում։ Այո, այո։ Որևէ գործիք չունես օգտագործել։ Ոչ, ստե սա ձեռագործություն, ուրիշ ոչ մի բան։ Եվ այսպիսով սարքում ենք, կամաց-կամաց բարձրացնում ենք կավը, որ գանք ստանանք կուշ։ Կուշ սարքելն էլ շատ... Ջրի կուժ է։ Այո։ Գինու կուժ է։ Այո։ Գինու ջրի կուժը իրարից տարբերվում է։ Ոչ։ Պիվա էլ ա լավ պահում մեջը։ Սառը պահում է։ Այո։ Կավե ամանի առավելությունը բարակ լինելու մեջ է, թե հաստ։ Այս բարակ և հաստությունը էսի վարպետի առավելությունն ա։ Ո՞րն է լավը։ Լավը ընդհանրապես լավ վարպետը պետք է ավելի շատ բարակ անի։ Իսկ եթե վարպետ Ինչքան բարակ, այնքան այո, շատ բարակությունը դա վարպետությունից ա գալի։ Իսկ կավի որակից նշանակություն չունի։ Չէ, ինչ-որ, ոչ մի հատ։ Կավը վարպետին է ենթարկվում։ Այո։ Հիմա կավը իմ ձեռքերում ա։ Ես կամաց-կամաց կավին սկսում եմ հոգի տալ։ Լեզուն դժվարանում եմ։ Էլ դրանից բարակ արդեն պետք չի։ Պատահել է, որ շատ բարակացնես։ Այո, այո։ Ես դաժե ջարդվում ա և սարքում եմ։ Կարող եմ ջարդել և սարքել։ Եթե շատ պետք է, կարող եմ էս էլ անեմ։ Պաչինկա էլ ես անում, հա։ Ջարդում եմ, սարքում եմ, Չէ, ուզում եմ ասեմ, կոտրված ամանն էլ ես սարքում։ Չէ, կուժը չի կարելի։ Հա, Պետք չի, հա։ Կոտրվեց, դեն են գցում։ Այո։ Ասացված կամ բան չկա կուժի վրա։ Ասում են, ծակ կուժը գետին չի մնում։ Չի մնում, չի մնում։ Եվ սկսում ենք արդեն կուժը բերել իր տեղը գցել։ Այո, ամենադժվար պահն է, որ կարող է և դաժե կդրվի մնա ձեռքից մեջը կավի կեսը։ Գաղտնիքներ ունես պատրաստել։ Սարքած ինչ-որ։ Սարքելու ժամանակ գաղտնիքներ ունես, որ դու հատուկ մենակ դու ես քեզ համար։ Կա նրբություններ, կա։ Հենց էս նայելով չէ էլի։ Պարզ է։ Այդ քո վարպետության։ Այո, այո։ Եղել է սենց սուր մի քիչ։ Իսկ հիմա արդեն դաժե կարելի է միշտ կլոր փորոց սարքել, որպեսզի սեղանի վրա հարմարվի։ Մի անգամ ասվեց, որ կուժը իրանից ներկայացնում է որպես աղջիկ։ Իր այս ֆիգուրայով, ամեն Դու ինչով։ այդպես ես հասկանում։ Այո, ես լսելով։ Գալու։ Ես դաժե Մեծերն էլ էին ասում։ Այո։ Հայրիկն էլ էր ասում։ Այո, այո, ես լսելով ու ես նմանացնում եմ։ Դու քանի տարեկանից սկսեցիր սարքել, երբ որ հայրդ 15-16 տարեկան ասես։ աշխատում էր, դու Այլ նկարը։ Հեսա նկարը Հայրիկը քեզ ասում էր, էս ինչ տեղ է, էսպես արա, այն ինչ տեղ է։ Ասում էր, ջղայնանում էր վրես, բարկանում էր, ասում էր։ Պատահել է, որ ծեծի քեզ։ Չէ, Կամ խփի։ չէ։ Ես շուտ եմ ըմբռնել ամեն ինչը։ Որովհետև դուրդ գալիս էր, սիրում էիր։ Այո։ Քանի եղբայր ունես։ Երկու եղբայր, մի քուր եմ։ Այս գործը Եղբայրը չսովորեց, Ոչ, չուզեց։ ոչ, Իսկ քույրդ ոչ։ Այս գործը Աստծո տված շնորհք է, ես կարող եմ ասել։ Պետք է հոգով մի քիչ մարդը բարի լինի, որ այս գործը կարողանա տիրապետի։ Այո, դա ես ճիշտ, այո, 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 հեշտ բան չի հողի հետ ինչ-որ ասենք թե կռվել կամ հողին բերել մարդ իր ուզածով ինչ-որ մի բան բերից տեսքից բանան։ Էսի հեշտ գործ չի։ Բայց որ սարքում ես, հաճույք ես զգում։ Այո։ Իսկ հեշտ ես բաժանում։ Ոչինչ։ Ոչինչ։ Հիմա արդեն հեշտ ես։ Հա։ Օրինակ, այսպիսի մի կուժ է, ինչ կարժե պատրաստի մի կերպ։ Մինչև երևի ասեց 800, 1000 դրամ։ Բան չասեմ։ Որովհետև ժողովուրդը լավ վիճակում չի ապրում։ Առաջ ինչ կար, առաջ թանկ էր։ Հա, մի քիչ թանկ էր առաջ։ Հա։ Եվ այսպիսով մենք այս մի բուր, մի փոքր կավին տվինք հոգի, վերցինք, դրինք, Վերջացավ։ կարող եք գետնից կդրել ու նայեք ինչքան թեթև է։ Մատը ուզես սախաման սարքել։ Էս գործ։ Ծաղկաման։ Ծաղկաման, որ ես էս մեկ ուզում եմ սարքեմ ծաղկաման, որովհետև քաղաքում ժողովուրդը շատ են առնում ծաղկամանները։ Հիմա ծաղիկներ։ Այո, թող տենան, թե ոնց իզև տանք, իզև չարչարանքով, սիրունությամբ ծաղկաման ա լինի։ Սերժ, դու ասում ես աղջկա նման է այս կուժը, Այո։ բայց դրա մասին պատմություն բան չես Ես լսել։ լսել եմ, չեմ, Հեքիաթի նման չեմ հիշում։ չես հիշում։ Բայց լավ առաջ չեմ կար, հա։ Հա, ոչ չէ։ Մոտավորապես էլ Ես չես գիրք հիշում։ ունեի, սենց πως չգիտեմ ումը տղի։ Գրքով չի, Հին գիրք է, պատմելով։ չեմ հիշում։ Իսկ սկսելուց առաջ դու աղոթք կամ որևէ բան չես ասում։ Որ նստում եմ, ասում եմ, «Է Աստված»։ Որ իջնում եմ, ասում եմ, «Ողորմի այս հին բարբառը, մեր փիր վարպետի»։ Էսի պապաս էլ էր սենց ասում։ Մեր փիր վարպետի։ Այո։ Իսկ այս պատի փուշը ինչի ես կախել։ Որ աչքով չտան։ Որ փուշը դրա համար այլ։ Ինչ ա նշանակում։ Որը։ Գիտես։ Փիր մեր հին, էս հին քյոյնա, հնուց են խորքի վարպետից, օրինակ, իմ պապուս, հորս, էսի հոգնակի մի բառ ա։ ամանը սարքելուց հետո ասում ես։ Այո, ես սարքում պրծնում եմ, իջնելուց եմ ասում։ Այո, այո։ Փառք Աստծու, լավ է։ Սա արդեն լինում է ծաղկաման։ Ծաղկամանի լավ էս, ոնց են ասում, էֆեկտը դրանում է էս կավի, իմ սարքածի կարելի ասել։ Դրանում է, որ ես մի անգամ ասել եմ, որ ծաղիկը իրոք որ լավ է աճում, շատ։ Արմատները շնչում են, չեն նեխում։ Իսկ էմալա պատած է, ինչ-որ ընդ ասենք թե ժեշտ կապրոն է կամ ինչ-որ ամանի մեջ ուրիշ է լինում։ Դու չես ջնարակում ոչ մի բան։ Ոչ մի բան, բնական, բնական, ոչ։ Կանթով ինչի չես սարքում։ Կանթով ինչ։ Կուժն է կանթով լինում։ Ծաղկամանը կանթով էս պետք չի։ Սարքում եմ։ Կանթով կուժ կարող ես սարքել։ Կանթը պիտի մի քանի ժամից հետո դրվի, որ կպնի։ Հիմա, Սերուժ, էս սարքեցիր ամանը, սենց թողում ես ինչքան ժամանակ։ Մի չով, օրինակ, եթե առավոտը սարքում եմ, իրիկունը մի 7-8 ժամից հետո նոր կանթն եմ դնում։ Հետո կանթն ես դնում։ Այո։ Հետո ինչքան ես թողնում էլի։ Ինչքան։ Քանի օր ես թողնում։ Մնում աստե, մի շաբաթ 10 օրվա մեջ արդեն չորանում է, դնում եմ փուռը։ Մեկ-մեկ ես դնում փուռը։ Այո։ Քո փուռը քանի հատ ա տանում։ Իմ փուռը շատ քիչ ա տանում, 18-20 հատ։ Հեննում ես հիմա, ես անջատում եմ։ Նայ, այդպես ինչ ես անում, նայ։ Հա, նայ, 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 չէ, այս ես, նայ, մեկ, մոտավորապես, երկու, երեք։ Հետո, ես թող մնացածն էլ իմ աշակի, այո։ Ոտով կբրդես ու ահա, էստե։ Այո, այո, ահա։ Էստե։ Նոր եմ սովորացրել, կամաց-կամաց, երևի մի ամիս է արդեն, մի ամիս էլ չկա, բայց ոչինչ, ահագին տեղը գցել, ահագին ինչ-որ երևում է, որ ձգտում ունի։ 15 տարեկան է, դեռ տարիք ունի։ Դպրոցը նոր է ավարտել։ Այո, դեռ տարիք ունի, դեռ ինչ-որ, ոնց որ ասած, դեռ հույսեր կա։ Սիրում ես։ Այո, այո, ոչ չի սիրում։ Լավ է, նա նաշխի։ Լավ է, էս։ Նա ձեր ազգականն է։ Այո, եղբորս թոռն է։ Ասատրյան Արսենը։ Տիգրանի տղան։ Հայրապետի։ Այո։ Հայրապետի տղան է։ Պապան շատ լավ, շատ լավ տղա է հայրը։ Այո, ես տեսա։ Շատ, շատ։ Հայրը թոնիր է սարքում, ինքն էլ ամանեղեն Այո։ կշարունակի։ Այո։ Էլ չի։ Ահա։ Վերջ։ Չասեցիր։ Ինչ ես ասում։ Այսպիսով, թող իջնի նոր։ Եվ այսպիսով գործ անելուց հետո, ոնց որ ես լսել եմ, ասում են ողորմի մեր փիր վարպետին։ Իրոք որ էսի լսած բառ է, չգիտեմ։ Ես էլ ասում եմ։ Հիմա դու ցույց տուր հերթով քո աշխատանքները։ Պանրի ամաններ են, որը պանիր է խորվում մեջը։ Սրանք ծաղկամաններ են։ Մոմա կալասա, ես եմ սարքել մի անգամից, համ պեպելնիցայով, մոխրամանով, համ էլ մոմակալ։ Էս էլ հեշտ բան չի սարքել է սրա։ Էս էլ կասա, փողի կաս։ Կարելի է ստե ինչ-որ մի հատ բացել մի փոքր, բայց էսի զակազ է։ Մեկն ասեց, որ վերևից եմ ուզում գցեմ մի բաց, ասեմ եղավ։ Խաշի քասա է, մեջը խաշ են ուտում, դե դրա մեջ ճաշը, խաշը, թարմ փրթոշը, էսի արդեն էլ չասեմ, համով է, լավ է ստացվում։ Սրան էս ստիպինները գալիս է փիթի աման, մի պորցիանոց։ Սերոժ, էն մաղը քո մաղն է։ Այո, էսի շատ մանդեր, ավելի մանդերներ ունեմ, ավելի նուրբ, ավելի։ Էսի իմ մաղն է, սրանով ես ավազը մաղում եմ մանդեր ու սկսում եմ իմ գործը։ Էս եմ ասել։ Եվ ես սկսում եմ կամաց-կամաց շարել արդեն։ Մի քիչ դժվարությամբ եմ, շատ դժվարությամբ եմ շարում, բայց դե ոչինչ։ Շատ զգուշությամբ։ Մեծ է տուր։ Մեծերը, մեծերը։ Էս էլ ճաշի պտուկն է։ Հիմա վառելիքը վրայից ես վառում, թե տակից։ Տակից։ Արդեն վառած տաքացրած ես լինում, որ շարում ես։ Մի քիչ տաքացնում եմ, ու շարում եմ, ու սկսում եմ ընդից արդեն վառել։ Այնտեղից վառում ես։ Գազով։ Գազով ա, փեդով ա, ինչ որ այով ա։ Ստից դնում եմ գազը, միացնում եմ ու սկսում եմ վառել։ Արդեն վառել։ Դեպի ներս։ Այո, դեպի ներս, կամաց, կամաց, աստիճանաբար, մինչև հասնում եմ երրորդ շլանգին։ Ծածկում ես։ Ծածկում եմ։ Վրայից էլ ծածկում ես, Այո, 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 Այս բանը ծածկում ես։ Ահա, բե, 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 բե։ Վերջ։ Վրայից բոլոր անցքերը ծածկում ես, Այո, ու ստեղից սկսում ես վառել։ Սկսում եմ արդեն կամաց, կամաց վառել։ Տաքությունը ստեղից գնում է, ասենք, այս։ Այդ գազն է վառեցել, դու կրակ։ Լավ է։ Վերջ։ Անընդհատ վառվում է, Հա։ պատահում է, որ մեջը տրաքվի։ Բա ինչ անում։ Չի գնա։ Ծվակել է սա։ Ես ամոթ է։ Շատ ամոթ է, շատ։ Անուն ազգանունը ասա։ Ասատերյան Գրիշա Սիրեկանի։ Ասատերյան Սերյոժա Գրիշայի։ Ասատերյան Սիրեկան Ասատուրի։